Բարի երեկո ձեզ, սիրելի հայրենակիցներ, բարի երեկո, ինչպես եվ խոստացել է, այսօր շաբաթ երեկոյան կփորձեմ ձեզ ներկայացնել այն հիմնական կեղծիքները, մանիպուլյացիաները, ստերը, որոնց հույսին է մնացել Նիկոլ Փաշինյանը իր երեկվա ինքնահարցազրույցի ընթացքում և որոնք որ հրամցվել են ձեզ որպես ճշմարտություններ, սակայն իրականության մեջ հերթական անգամ կեղտոտ, անբարոյական, անհիմն, դատարկ պնդումներ են, ստեր կեղծիքներ, որոնք որ վերաբերում են Արցախի անբանակցություններին, Հայաստանի այսօրվա և վաղվա օրվան և այվ անցյալին բանակցային գործընթացի մի քանի րոպե ամփերենք, որպեսզի կարողանանք շարունակել մեր զրույցը բովանդակային։ Շնորհակալ եմ ձեզ շաբաթ երեկոն ինձ հետ անցկացնելու համար, խոստանում եմ լինել մաքսիմալ փաստարկված բովանդակային և մինիմալ զգացմունքային, որպեսզի դուք հասկանաք, որ իմ ջղայնության մեջ, իմ հոգեվիճակի մեջ ոչ թե նյարդային էմոցիոնալ ֆոնն է, այլ իրականության հետ Նիկոլ Փաշինյանի կողմից որևէ աղերս չունեցող, բայց հետևողականորեն առաջ մղվող ստերը, պնդումները, մանիպուլացիաները և կեղծիքները։ Եվ ահա, կարող ենք սկսել, սիրելի հայրենակիցներ, երեկ Հայաստանի Հանրապետության վարչապետ կոչվող ԵԱԿ-ը ինքնահարցազրույց էր տալիս հերթական անգամ իր գրպանային հեռուստաընկերությանը, որը վաղուց հանրային չէ, և անգամ այդ գրպանային հեռուստաընկերության աշխատակիցը պարբերաբար աչքերը չռում էր զարմանքից, թե ինչ ստեր կեղծիքներ կարող է ասել դիմացինը, որը ենթադրվում է, որ պետք է լինի անաչառ ռազմի վարդար, ամենայն դեպս վարչապետ է կոչվում, և այտենց ափաշկերը կեղտոտ ստեր ասելու իրավունք, բարոյական իրավունք չունի։ Ոմանք ասում են, որ կարիքը չկա դրան լսելու, կարիքը չկա դրան պատասխանելու, բոլորս ամեն ինչ գիտենք, չեմ լսում, չեմ հետևում և այլն և այլն։ Ինչու է կարևոր ամեն անգամ Նիկոլ Փաշինյանին բերել պատասխանատվության դաշտ, հիշեցնել իրականությունը, նախ և առաջ այն բանի համար, որպեսզի միամիտ ժողովրդի միամիտ հատվածները, որոնք կմնան միակողմանի տեղեկատվական ազդեցության տակ, չմտածային, որ Նիկոլ Փաշինյանը ահա մի բան ասեց, ոչ ոք չպատասխանեց, և ուրեմն Նիկոլը ճիշտ էր, մեկ, երկրորդը, որպեսզի դուք իմանաք կամ չմոռանաք իրականությունը, երրորդը, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հասկանա, որ ես թուղթ ու գրիչով ամենայն դեպս իրեն հետևում եմ, ոչ թե նրա համար, որ ինքը հետաքրքիր է կամ մի աշխարհացունց բաներ է ասում, այլ որպես բժիշկ պարտավոր եմ հետևել ցանկացած հիվանդի, տվյալ դեպքում հոգեկան հիվանդի ցուցմունքներին ու հիվանդության պատմությանը, և այս ամենը ի մի բերելով, այսինքն մեզ պետք է, որ հանկարծ որևէ մեկը չմտածի, որ Նիկոլի անգամ 30-րդ անգամ կրկնած կեղծիքը կարող է անպատասխան մնալ, որևէ մեկը չմտածի, որ փաստերը կարող են մոռացության տրվել, և որևէ մեկը չմտածի, որ Նիկոլ Փաշինյանը այլևս անպատասխանատու կերպով կարող է անպատիժ իր ստերը տարածել, սա է հիմնական պատճառը, որ ես հիմա շաբաթօրը ուզում եմ ձեզ մի քանի դրվագային, մի քանի հիմնական մեսիջային վերլուծություններ ներկայացնեմ։ Եվ այսպես, եթե փորձենք զիպ անել Նիկոլի երեկվա վնգստոցը, հանենք արանքից այն ամենաապուշ մակերեսային կրոպիտները, տակը մի քանի մեսիջ է մնում, որոնց ուզում եմ անպայման մանրամասն անդրադառնալ։ Նախ և առաջ ուզում եմ խոսել այն բանի մասին, որ Նիկոլը պնդում էր, թե Արցախը Ադրբեջանի կազմում Հայաստանը ճանաչել է, համաձայնել է դեռևս 2007 թվականից, որ 1996 թվականից Լիսաբոնի ՀՀԿ գագաթաժողովից հետո մենք մենակ ենք մնացել և այլն և այլն։ Այսինքն իր առաջին մեծ կեղծիքը, որ ես Ղարաբաղը չեմ տալիս Ադրբեջանին, այդ հենց նախկինների վախտով 2007 թվականից Հայաստանը համաձայնել էր, որ Արցախը չպետք է լինի Հայաստանի հետ, Արցախը չպետք է լինի առանձին, պետք է լինի Ադրբեջանի կազմում։
Ինչու է սա սուտը, բոլորս գիտենք ինչու է սուտ, բայց ես հիմա ժամանակագրական առումով ձեզ մի 10 հղում, 10 փաստ, 10 ապացուցվող, փաստաթղթերով, հարցազրույցներով ապացուցվող բան կբերեմ, անգամ 10-ից ավել գուցե ստացվի, որոնք վկայում են այն մասին, որ Նիկոլը անբարոյաբարի ստում է այս պնդման մեջ, նորից կրկնեմ, նա ուզում է ձեզ համոզի, որ ես Արցախը չեմ տալիս Ադրբեջանին, այդ նախկիններն են տվել 2007-ից, ըստ ամենայնի նա հղում է անում կամ իր մտքում այնա ինչ որ ինքը եւ իր սպասարկունները ասում են, որ մադրիդյան սկզբունքներով Հայաստանը ճանաչել է Արցախ Ադրբեջանի կազմում, հիմա գնանք առաջ տեսնենք ինչ է իրականության մեջ, առաջի փաստ, մադրիդյան կոչվող սկզբունքները, որոնք համաձայնեցվել են, ներկայացվել են 2007 թվականի, եթե չեմ սխալվում, նոյեմբերին, իրենց մեջ պարունակում են 3 սկզբունք, 3 հիմնական սկզբունք, ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառում, բոլորդ գիտեք, տարածքային ամբողջականություն և ազգերի ինքնորոշման իրավունք, այսինքն արդեն 2007 թվականի այդ թղթի մեջ, որի վրա Նիկոլը, որով Նիկոլը փորձում է արդարացնել իր այսօրվա ու վաղվա դավաճանությունները, գրած է, որ Արցախի ժողովուրդը ունի ինքնորոշման իրավունք, դա ոչ միայն գրած է, դա միջազգային միջնորդական խմբի կողմից արձանագրված սկզբունք, փաստ համար առաջին, դա էր։ Փաստ համար երկրորդ, արդեն Սերսաքսյանն էր նախագահ 2008 թվականին, երբ որ Պադմասկովյայում Մայնդորֆ կոչվող գյուղում ստորագրվեց այսպես կոչված Մայնդորֆյան դեկլարացիան, արդեն Ռուսաստանում նախագահ Մեդվեդևն էր, Ադրբեջանում դե միշտ Ալիևը կամ հերը կամ տղեն էս անգամ արդեն տղեն էր, Հայաստանում Սերժ Սարգսյանն էր, Ադրբեջանի վրա դիվանագիտական ճնշում գործադրվեց և Մայնդորֆյան դեկլարացիայով Ադրբեջանը համաձայնեց, որ մադրիդյան սկզբունքները տոյիստ ինքնորոշման իրավունքը Արցախի ժողովրդի հիմք են հանդիսանալու այս կոնֆլիկտի կարգավորման համար։ Այդ եւս մի փաստ ձեզ, երկրորդ փաստը։ Փաստ համար երրորդ, հերթով գալիս ենք, 2009-ից մինչև 2013 թվականներ 5 անգամ, հիշեցնում եմ, Մինսկի խմբի ամանախագահ երկրների ղեկավարները, Ռուսաստանի, Ֆրանսիայի և Ամերիկայի միացյալ նահանգների 5 անգամ ընդունել են համատեղ հայտարարություններ, որոնցով բացահայտել են Արցախյան համակարգամարտության կարգավորման հիմնական սկզբունքները և տարրերը, որոնք դարձել են կարգավորման ճանապարհային քարտեզը, կմախքը և այլն։ Այդ սկզբունքները և տարրերը, էլեմենտները հիմնված են եղել 2007 թվականի մադրիդյան սկզբունքների վրա, բայց ավելի բացված, բանակցված, ավելի պրոհայկական ձևակերպումներ պարունակող։ Առաջին անգամ այդպիսի հայտարարությամբ հանդես են եկել պրեզիդենտները այս 3 գերտերությունների 2009 թվականի Լակվիլլա քաղաքում իտալական, հետո 4 անգամ նմանատիպ հայտարարություն են ընդունել, այսինքն փաստ համար երրորդ, կա 5 հատ հայտարարություն աշխարհի գերտերությունների Մինսկի խմբի ամանախագահ երկրների կողմից, որտեղ փաստված է ոչ միայն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, այլ նաև գրած է, որ պետք է անցկացվի հանրաքվե, որը պետք է ունենա պարտադիր իրավական ուժ, որի հարցը հանրաքվեի ոչինչով սահմանափակված չպետք է լինի, տեսականորեն, եթե Արցախի ժողովուրդը քվեարկեր, որ ուզում է միանալ Կոմորյան կղզիներին, կարող էր այդպիսի հարց անգամ ի հայտ գալ, այսինքն 5 անգամ Ֆրանսիան, Ռուսաստանը, Ամերիկայի միացյալ նահանգները ֆիքսել են, հայտարարել են իլուր աշխարհի, որ Արցախի ժողովուրդը ոչ միայն ունի ինքնորոշման իրավունք, այդ ինքնորոշման իրավունքի իրացման սկզբունքները հանրաքվե պարտադիր իրավական ուժ ունեցող ոչ մի բանով չսահմանափակված։ Այս էլ ձեզ փաստ համար 3, որի մեջ իրականում 5 փաստ է, էլի, որտեղ 5 անգամ է եղել այդ հայտարարությունը։ Գնացինք առաջ, ժամանակագրական առումով, հա, մի հատ փաստ բացթողեցի, 2008 թվականին, լավ, դրա մասին ավելի ուշ կխոսենք, որ չխառնենք, փաստ համար 4-րդ, այսինքն, Կազան, Կազանում 2011 թվականին, դուք հիշում եք, որ
Nicol Pashinyani Kogmits, lavagun chanachvats, banaktsvats patete, hay hayastoragervum er Medvedev-i mishnortsutyam, Rusastani nakhagayi Aliyev-i yev Sarsaksyani Kogmits. Ադրբեջանը վերջի պահին տապալեց այդ ստորագրումը, բայց Կազանի փաստաթուղթը հասանելի է բոլորիդ, ինտերնետում դա կա, եւ փաստ համար 4-րդով ֆիքսում ենք այն զավեշտը, որ Նիկոլ ասում է, որ 2007-ից Հայաստանը Արցախը վերատվել էր Ադրբեջանի։ Կազանի փաստաթղթում ես իմ ասած տրամաբանության մեջ ավելի մանրամասն ես ամեն ինչը գրածա, ինչ հայարտական անգամ Aptaka Nicol Pashinyani Erekva Satin, այսինքն փաստ համար 4-րդը այդպիսին է, Կազանյան փաստաթուղթ 2011 թվական. Փաստ համար 5-րդ 2016 թվականին Աշնանը, հոկտեմբերին, եթե չեմ սխալվում, Ադրբեջանի նախագահը իր կառավարության նիստում հրապարակայնորեն հայտարարում է, որ աշխարհը ստիպում է իրեն ճանաչել Արցախի անկախությունը։ Ալիևը ինքը 16 թվականի աշնանն ասում է, որ Մինսկի խմբի համանախագաները իրան կզծնում են, ասում են դու այս ձևով պետք է գնաս Արցախի քտրի կարգավորմանը, որովհետև հայկական դիվանագիտությունը հասել էր այդ նպատակին եւ հասել էր այդ իրավիճակին, որտեղ հայկական շահի կարմիր գծերի պահպանումը ուներ միջազգային գործընկերների դերտերությունների սատարումը։ Եվ այսպես փաստ համար 5-րդ 2016 թվականի Ալիևի կողմից արած խոստովանությունն է, որ աշխարհը իրեն ստիպում է հրաժարվել Արցախից։ Փաստ համար, ես որն էր արդեն գալիս։ Փաստ համար 6-րդ։ Փաստ համար 6-րդ։ Էլի ժամանակագրորեն գալիս ենք։ 2017 թվականին նոյեմբերին ստորագրվում է Հայաստանի Հանրապետության եւ Եվրոպական Միության միջև համապարփակ եւ ընդլայնված գործընկերության մասին համաձայնագիրը, այսպես կոչված ՍԵՊԱ, Comprehensive and Enhanced Partnership Agreement, Հայաստանի եւ Եվրոմիության միջև, որտեղ պրեամբուլայի մեջ ներառված է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը որպես Արցախի խնդրի կարգավորման սկզբունքներից մեկը։ 17 թվականին Եվրոմիությունը, արդեն ոչ միայն Ֆրանսիան, Եվրոպական Միությունը, 27 երկրները խոստեր, թե այն ժամանակ 28-ը չեմ հիշի, հա, Անգլիան կար թե չէ, միջև Բրեքզիտը, խոստովանում են, որ Արցախի խնդրի կարգավորման մեջ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը տոյիս Արցախի Ադրբեջանից դուրս գտնվելու հնարավորությունը, մեխանիզմը, գարանտիաները միջազգայինորեն երաշխավորված կարգավորման սկզբունքներից մեկն է։ Այս ձեզ փաստ համար 6-րդ։ Փաստ համար 7-րդ։ Այս փաստերը շահառնակում են անգամ արդեն Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո։ 2019 թվական Նիկոլ Փաշինյանը ընդունում է Արցախի նախագահ դարձած, հետո դարձած, իսկ մինչ այդ չնախագահ, չնայած հիմա առավել ևս չնախագահ է, Արայիկ Հարությունյանի կուսակցության պատվիրակությունը, եւ ինչպես Սերժ Սարգսյանը բացահայտեց այն ձայնագրմամբ, իրանց պատմում է, որ 2019 թվական աշունը ասում է, ձայնագրությունը կա, ես առանձին կտրով մի քանի շաբաթ առաջ դրել էի, կարող եք գտնել ինքներդ։ Նիկոլն է պատմում, ասում է, Պուտինը, Լուկաշենկոն, Նազարբայևը իրեն ասում են, որ Ալիևը շատ լավ հասկանում է, որ Արցախը Ադրբեջանի կազմում չի լինելու։ Նորից եմ կրկնում, Սերժ Սարգսյանի կողմից բացահայտված ձայնագրության այդ արժեքավոր հատվածը, արժեքավոր հատվածներից մեկը այն մասին էր, որ Նիկոլը ինքը խոստովանում է, որ Պուտինը մնացած իրան ասել են, որ Ալիևը շատ լավ հասկանում է, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Բայց ո՞նց են 2007-ին հրաժարվել, որ հələ միջև 2019-ը քեզ ասում են, որ Ալիևը հասկանում է, որ չի լինելու։ Ու դա ասում է Պուտինը։ Այս հերթական սուտը այդ սրիկայի, կներեք, սրիկա բառը գոնե օգտագործեմ որպես հոմանի սիմբոլոր իրական բնութագրիչների, որ ինքը արժանի է, բայց եթերում խոստացել եմ չտալ։ Փաստ համար 8-րդ։
Եկանք 8-րդ փաստին. 2020 թվականին Կապանում հունվարին Նիկոլ Փաշինյանը հրավիրում է ասուլիս, այն ժամանակ սիրում էր, չէ՞, լեզվին տալ տենց ինքը տիպա անվախ տղայա լրագրողներին կանչում էր ու տենց 100 փաստեր ներկայացնում, տենց ազատ, իբր թե ազատ պատասխանում էր հարցերին, ոչ թե իմիկվա նման իր բունկերից, այս ասուլիստները, ինքնա ասուլիստները բունկերային են, ինքնա իր գրպանային թիվի ներկայացուցիչը։ Եվ այդպես, փաստ համար 8-րդ, Կապանում Նիկոլ Փաշինյանը կարդում է իր բերանով, իր կատարմամբ Սերժ Սարգսյանի թողած ժառանգությունը, Սերժ Սարգսյանի թողած բանակցված վերջին փաթեթը, որը 18 թվականի հունվար էր, եթե չեմ սխալվում, առաջարկությունները Մինսկի խմբի համանախագաների, Նիկոլը կարդում է իր բերանով, որտեղ Նիկոլն ասում է, որ Սերժը թողել է մի ժառանգություն, որտեղ Արցախը պետք է ունենար թե միջանկյալ կարգավիճակ, թե հանրաքվեի հնարավորություն ոչնչով չսահմանափակված պարտադիր ուժ ունեցող հանրաքվեի հնարավորություն վերջնական կարգավիճակով։ Նիկոլը իր բերնով Սերժի թողած ժառանգությունը կարդում է 2020 թվականի հունվար ժողովուրդյան։ Փաստ համար 9-րդ, անգամ պատերազմից հետո դուք պատկերացրեք Սերժը ինչ ժառանգություն է թողել սրիկային, բանակցային ինչ շատ որակյալ հաստ հայկական դիվանագիտական ժառանգություն է թողել, որ Նիկոլը այդքան տաշում, կախվում, էլի անգամ պատերազմից հետո 2020 թվականի ձմռանը, եթե չեմ սխալվում, այո, Ռուսաստանի արտգործնախարարությունը իր պաշտոնական կայքով այն ժամանակվա Մինսկի խմբի համանախագահ, ռուս համանախագահ Պոպովի շուրթերով ասում է, թե ինչ է եղել Արցախյան հիմնախնդրի բանակցային գործընթացի բովանդակությունը, ու այս սաղ ճպստում է Նիկոլի ճակատին, Արցախի միջանկյալ կարգավիճակ, Արցախի վերջնական կարգավիճակ, հանրաքվե եւ այլն, ավելին վերջում էլ նախադասություն կասում է, այս սաղ լավ բաներ ինչ որ պետք է արվեր, բանակցային փաթեթի սեղանին վրա դրած էր, մինչև որ 2018 թվականից հետո այդ ինչի է ամընկնում, կարող է հիշեք ժողովուրդ ջան, չէ՞ թե չեք հիշում ասեմ, Թավշյա իշխանազավթումից հետո պաշտոնական Երևանը փոխում է իր տեսակետները։ Այսինքն, փաստ համար 9-րդ, անգամ պատերազմից հետո ռուս համանախագահը, արտգործնախարարությունը Ռուսաստանի Դաշնության պատմում է, որ Հայաստանը չէր հրաժարվել Արցախից, որ Արցախը չէր մնալու Ադրբեջանի կազմում, չէր լինելու Ադրբեջանի կազմում, այս ամբողջ ծրագիրը, այս ձեզ փաստ համար 9-րդ։ Գնացինք առաջ, բա որ Հայաստանը հրաժարվել էր Արցախից, և միջազգային հանրությունը այդ կարծիքին էր, որ Արցախը պիտի լիներ Ադրբեջանի կազմում, բա Ֆրանսիայի Սենատը, 2020 թվականին Աշնանը պատերազմից հետո ոնց է ընդունում բանաձև, որով ճանաչում է Արցախի անկախությունը։ Նորից կրկնեմ, ժողովուրդ ջան, շատերը մոռացել եք այս աղբի, այս տեղեկատվական կանալիզացիայի մեջ փաստերը։ Հիշեցնեմ ձեզ, 2020 թվականի պատերազմից հետո ֆրանսիական սենատը ճանաչել էր, կամ կոչով դիմել էր Ֆրանսիայի կառավարությանը, ճանաչելու Արցախի անկախությունը։ Այդ ոնց է Հայաստանը 7-ին հրաժարվել Արցախից, միջազգային հանրությունն էլ ասում էր օքեյ հրաժարվեք, եթե անգամ պատերազմից հետո Ֆրանսիայի նման Մինսկի խմբի համանախագահ երկրի սենատը ճանաչելով դիմում էր կառավարությանը, որ կառավարությունը ճանաչի Արցախի անկախությունը։ Ասում ու ջղայնանում եմ այդ ստերի վրա։ Փաստ համար 11-րդ, որ Արցախը, որ Հայաստանը չէր համաձայնել, որ Արցախը պիտի Ադրբեջանի կազմում լինի, և Նիկոլը սուտախոսում, փաստ համար 11-րդ, 2020 թվականի նոյեմբեր, եթե այո, նոյեմբեր կամ դեկտեմբեր, պատերազմից հետո Եվրոպական Միությունը բարձրաձայնում է իր պաշտոնական դիրքորոշումը, 100 անգամ ասել եմ, հրապարակել եմ, էջից դրել եմ, կարիքը լինի, կասեք նորից կճպցնեմ այս վիդեոյի տակ,
որտեղ Ժոզեֆ Բորելը, Եվրոպական Միության արգոսնախարարը, Եվրոպական Միության պաշտոնական տեսակետը գրած է, պաշտոնական տեսակետ, հայտնում է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը կարգավորված չէ եւ Արցախի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը պետք է լինի բանակցությունների փաթեթում. Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը. Այդ ո՞նց էին հրաժարվել 2007-ին, եթե անգամ պատերազմից հետո, անգամ Եվրոպական Միությունը ասում էր, որ Արցախի կարգավիճակի հարցը գոյություն ունի. Փաստ համար, որն էր սա արդեն, 12-րդ երևի, հա, չէ, 12-րդ, փաստ համար 12-րդ. 2021 թվականի միջև էլի եմ կրկնում պատերազմից հետո, բայց ընտրություններից առաջ խորհրդանական, միջև խորհրդանական այս վերջի խայտառակ ընտրությունները, Մինսկի խմբի համանախագահ երկրները միջև ապրիլ ամիս, տեսեք իրանց պաշտոնական կայքերում գրած է, միջև ապրիլ ամիս ասում էին, որ խնդիրը կարգավորված չի, չունի ռազմական լուծում եւ պիտի կարգավորվի կողմերին հայտնի սկզբունքների 2009-ից հայտնի եւ տարերի 2009-ից հրապարակված հիման վրա. Նորից կրկնեմ, անգամ պատերազմից հետո Մինսկի խմբի համանախագահ երկրները երկկողմ հայտարարությունով միջև ապրիլ ամիսը 2021 թվականին, վերջի դատան դա է, ասում էին, որ խնդիրը պետք է կարգավորվի կողմերին հայտնի հիմնարար սկզբունքների եւ տարերի հիման վրա, հիմնարար բառը չկա, գնանք սկզբունքների եւ տարերի հիման վրա, էլի փաստ եք ուզում, փաստ ամենավերջին, որն էր 13-ն էր 14-ն էր, անգամ պատերազմից հետո, անգամ խորհրդարանական ընտրություններից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը Հայաստանում, հեսա ձեզ ասեմ երբ, 2022 թվականի մայիսի 19-ին Armen Press-ին տրված էքսկլյուզիվ հարցազրույցում հայտնել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ճանաչում են Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքը որոշելու սեփական ապագան 2022 թվական մայիսի 19-ին։ Հիմա այսքանից հետո, քան 13-14 փաստ ձեզ բերեցի, որ Նիկոլը ստում է լկտիաբար, ստում է անբարոյաբար, ստում է այնպես, որ անգամ ծերետելու վրա կանգնած մարմնավաճառները աշխարհի ամենաբարոյական մարդիկ են դառնում բոլորիս աչքերում, քիչ ամենում Նիկոլը ամիմատ ասեմ, ես ձեր ցավը տանեմ, որ այսքան փաստերի հիման վրա 2007-ից Սերժի 10 տարին, անգամ 18-ից մինչև պատերազմ ընկած, անգամ պատերազմից հետո, անգամ ընտրություններից հետո միջազգային հանրությունը, որը Նիկոլ Փաշինյանին իբրեսօր համոզում է, որ յանտուր Արցախից, այսպիսի դիրքորոշումներ ուներ Արցախյան հիմնախնդրի հետ կապված. Ես ֆիքսեցինք. Հաջորդ իր պնդումը այն էր, որ մենք որ մենք 1993 թվականի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը մոռացել էինք, որտես թղթեր կա, բայց այդ թղթերը տեսակ, որ ասած բուսնել են ու բան են որոշել։ Էդմոն, լսում ես, էյ Էդմոն, մոտիկարի, Էդմոն Մարուկյան, այն որ հելնում լպտում ես եթերում, որ ընդդիմությունը ադրբեջանական թեզեր ա տարածում, ով որ ասած բան ասի ադրբեջանցի ա, դե տղա ես, հել ասա, Էդմոն, էյ Էդմոն, թե Նիկոլ Փաշինյանը ինչա կամ ինչի տղա է, երբ որ Ալիևի հեր, հեր Ալիևի եւ Ալիև որդու Իլհամի եւ Հեյդարի ասացները, որ ՄԱԿ-ի անվտանգության 4 բանաձևերը ճանաչում էին Արցախը Ադրբեջանի կազմում, բերում է հայկական, քաղաքական, լրատվական դաշտ հերիք չի միատել սարկում է պետական դիրքորոշում։ Էյ Էդմոն, ով է Նիկոլ Փաշինյանը, ինչի տղա է Նիկոլ Փաշինյանը, որ կրկնում է հայր եւ որդի Ալիևների թեզը Հայաստանի տրատվական, տեղեկատվական, քաղաքական դաշտում, քիչ կրկնումը միատել սարկելը պետական դիրքորոշում, թուրքի տղա է, թե չէ,
Որ ասում ես ադրբեջանցի կամ քարոշչություն են անում, թուրք են անդիմախոսներ, անդիմադիրները, որ բերում են այս բաները, ով է բերում, սպասում եմ, ինձ կասես, լրագրողներ ջան, խնդրում եմ ձեզ, զանգում եք Էդմոն Մարոկյանին, ասում եք Էդմոն, դու ասում ես իրով սենց բաները ասում, ադրբեջանական քարոշչական բաները բերում մեր դաշտ, թուրք է, թուրք, ադրբեջանցի է, հիմա քո վարչապետում, իսկ դու կախված ես բարի բոլոր իմաստներով, ու ամենտեղից, ում ամենտեղից դու կախված ես ու բարի բոլոր իմաստներով, ատենց բանը ասել, տղա ես, մի քիչ թասիր մնացել ա մեջդ, մի քիչ, կասես վաղա, ԶԼՄ-ներից որևէ մեկով, թե Նիկոլ Փաշինյանի այս միտքը լսելիս, դու իրեն համարում ես ադրբեջանցի, թուրք, թե չէ, համարում ես թուրք պրոպագանդիստ, թե չէ, համարում ես թուրքի տղա, թե չէ, կասես դա անպայման. Հե բոլ եղավ, հերիք եղավ։ Ժորժան, մենք միշտ պարտանում էինք երկար տարիներ, միջև Նիկոլի եկած տարին, մենք միշտ պարտանում էինք, որ աշխարի աչքերում հետ սովետական բոլոր կոնֆլիկտները մի կողմ, Աբխազիա, Օսեթիա, Պրիդնիստրովիե, հետո Ղրիմ եւ այլն, մի կողմ, Արցախը մի կողմ, նույն եվրոպական քաղաքական փաստաթղթերը վերցրեք, 99% զեկույցներում, գնահատականներում, երբ որ նկարագրվել են տարածքային խնդիրները, ի դեպ, նաև 99 թվականին ա եղել Ստամբուլյան են Խարտիայի ժամանակ, որ փորձում էին ճխտել Քոչարյանի ջեբը, այդպես ա եղել, հետո առավել ևս ամրացվել է այդ դիրքորոշումը, որ Ղարաբաղը մի կողմ, մնացած կոնֆլիկտները ուրիշ կողմ, մենք միշտ հպարտացել ենք մեր և վիզ ենք դրել մեր դիվանագիտական ջանքերով, այդ թվում խորհրդարանական, որ Արցախի խնդրի վրա չտարածվի եվրոպական, արևմտյան, միջազգային ինստիտուտների նույն մոտեցումը, որը կար Աբխազիայի, Օսեթիայի, Պրիդնիստրովիայի և հետո նաև Ղրիմի հարցում, ու 99% դեպքերում հաջողել են, չկա հիմնարար որևէ թուղթ, որտեղ հակառակը գրված լինի. Մենք միշտ հպարտացել ենք, որ եթե մյուս կոնֆլիկտները Ռուսաստանը կախյալ էին, Աբխազիան, Օսեթիան, այս կոնֆլիկտում, Արցախի կոնֆլիկտում, Հայաստանի Հանրապետությունը Արցախի հետ միասին կարողանում են ինքնուրույն և ստատուս կվոն պահել, և խաղաղությունը պահել, և դիվանագիտական առումով, դրական առումով առանձնացնել այս կոնֆլիկտը, որ միևնույն սաներով, իմ վրա օրինակը չբերեմ այս դեպքում, միևնույն սաներով սաղ կոնֆլիկտները չսաներվեն եվրոպական միջազգային աչքերով, ու մենք հաջողում էինք դրանով, հիմա ինչ հել է խոսում, երբ որ ՄԱԿ-ի բանաձևերից խոսում ա, մի բան էլ հիշացնեմ, դες ճպցրեք ճակատներին դրան, երբ որ ՄԱԿ-ի գենասամբլեայում 2008 թվականին մարտի 1-ից հետո, երբ որ թուլացավ Հայաստանի դիվանագիտական դիրքը, ադրբեջանին թված, թե նա կարող չեղքի իր համար ոչ բարենպաստ մադրիդյան սկզբունքների կարծրացումը, բյուրեղացումը, գոյությունը որպես կարգավորման առարկայի, 2008 թվականին նա մտավ ՄԱԿ-ի գենասամբլեա խայտառակ ռեզոլյուցիայով, Մինսկի խմբի համանախագահ երկրները, որոնցից կախված էր այս հարցի լուծումը, ո՞նց են քվեարկել, Ռուսաստանն էլ, Ամերիկան էլ, Ֆրանսիան էլ չեն քվեարկել 2008 թվականին ՄԱԿ-ով, որի վրա հղում անում Նիկոլը, բրդվող ադրբեջանական մազութացին թղթի օգտին, չեն քվեարկել, գնացեք ստուգեք, ինչ եմ ասում, իմ լուբոյ խոսքի համար, իրավական, քաղաքական ես պատասխան եմ տալիս, ու ապացուցում եմ, չեն քվեարկել, այսինքն Մինսկի խմբի համանախագահ երկրները, աշխարհի ջոչերը չէին ընդունում այդ տեսակետները, որ Ադրբեջանի կազմում պետք է լինի Արցախը, որտեւ գիտեին, որ կա առանձին ֆորմատ Մինսկի խումբ, բայց մադրիդյան սկզբունքներ, որոնք հետո դարձան հիմնարար սկզբունքներ և տարրեր և այլն, ուրիշ բան էր նախատեսված, ուրիշ բան, ես ձեզ որ հետաք վիդյոն 13-14 թաստ դրա մասին բերեցի, բայց որ 93 թվականի թուղթը, այդ 4 թղթերը, ատենց հակահայկական էին իրականության մեջ, ոչ թե ադրբեջանական մեկնաբանության, ոչ որ այսօր դու Էրեկ Նիկոլը փորձում էր էխո աներ, բերես էխո, արձագանքի բանով բերեր հայկական տեղեկատվական դաշտու, ես կսպասեմ նորից հիշեցնեմ Էդմոնի գնահատականին, բայց եթե դրանք այդպիսի տենց ճակատագրական ու լուրջ թղթեր էին, բախի Հայաստանին ոչ մեկ ագրեսոր չճանաչեց,
Բախի Հայաստանի դեմ get make միջազգային սանկցիա չեղավ. Get make միջազգային սանկցիա 93 թվականից հետո. Այդ մենք այդպես բան ենք, Շվարցնեգերն ենք աշխարհի Հայաստանն ու Արցախը միասին, որ այդպես ուժեղ տղեկ էին մեր դեմ ոչ մեկ ռիս չարեց սանկցիա մտցնելու, թե մենք արդար ենք ու մեր դիվանագիտությունը լավ էր աշխատում եւ այդ ընթացքում եւ դրանից հետո, որ մենք ոչ մի սանկցիայի տակ չենք միջազգային սանկցիայի տակ 93 թվականի ռեզոլյուցիաներից հետո։ Բա որ այդ 93 թվականի 4 ռեզոլյուցիաները, որոնք ադրբեջանական իշխանության երազախապությունն էին, միջև Նիկոլ Փաշինյան դու եկար ու կյանքի կոչեցիր իրանց ամենա կեղտոտ, իրանց ամենա լկտի էրոտիկ աշխարհաքաղաքական երազանքները, բայ եթե դրանք այդպես կարևոր թղթեր էին, բախի Մինսկի խմբի համանախագահ երկրների հայտարարությունների մեջ դրանց վրա հղում չկար, որպես կարգավորման թուղթ 2007-ից բաց ունայի, 2007-ից բաց ունայի, որտեղ է Մինսկի խմբի համանախագահների ինստիտուտը, որը ունի մանդատ այս քննի կարգավորման համար, հղում արե 93 թվականի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերի վրա։ Բա դու գետինը չես մտնում, երբ որ նման հիմարություններ ես արտադրում, երբ որ Ալիևի, հերու տղա Ալիևի էրոտիկ երազանքները բերում ես ուստի քո կեղտոտ բերանով իրականություն ես սարքում, արդեն որպես Հայաստանի պետական ղեկավարության ղեկավարի դիրքորոշում, հա։ Դու դրանից հետո ոնց կարաս բանակցես Ալիևի հետ, ես քո երեկվա ինտերվյուն հանելա ու մցնի բոլոր բնական բացվածներիդ մեջ, ոնց ես դու պատկերացնում բանակցելը։ Կներեք, որ բոկվա հետ եմ գալիս։ Հաջորդի ինչ էր ասում, ասում էր Էրդողանի հետ շփումները դրական է համարում, ժողում եք։ Այսինքն ես կներեք բարիս համար, էլի, ես գեղցում, ես տգետ, անլվա, անբարոյական, անհայրենի գեղցում թվում է, որ ինքը Էրդողանին կարա գովա ու Էրդողանը տենց հալվելու է ու ասի վսյո Նիկոլ, դու ես իմ յոլդաշը, Ալիևը չի։ Կան Էրդողանի այդ դրական ինչն է դրական։ Էրդողանի կնգա ասածը Շուշիի ճանապարհին, երբ որ ասում էր, որ հայ գերիներին, ռազմագերիներին պահեք, որ Հայաստանի հետ առևտուր անեք ու կզսնեք հայերին, մոռացել եք էդի, վիդեոն բացեք, նայեք, Էրդողանը կինը, Ալիևը կինը Շուշիից, որ իշնում են, ի՞նչ են խոսում մեջը։ Էրդողանի կնիկը չի ասում հայ ռազմագերիներին պահեք հայերի հետ, Հայաստանի հետ առևտրի համար։ Դու սադո մազոխից չես արա, որտե սադիստ է Էրդողանը, իսկ մազոխը դու։ Ասում է թուրքական սահմանապաներին դեմ չենք։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ 2020 թվականի թուրքական սահմանապաների մասին բառ կա գրած։ Բա երբ որ սենց բաներ ես խոսում, բա չես հասկանում, որ առաջինը շեղվում ես 2009-ի չարաբաստիկ անիցիալ փաստաթղթը, նոյեմբերի 9-ի 2020 թվականի անիցիալ ու չարաբաստիկ փաստաթղթից, որից կարչում ես, որ պահես այդ բոլոր բաները, գոնե 9-րդ կետը եւ այլ։ Հիմա ասում ես դեմ չեմ թուրքական սահմանապաներին։ Հաջորդը, դա ապուշություններին մնացած չեմ անդրադառնում, այդ մանրմուններ, որտեղ այդ տիպը իրանք դեմոկրատ են, ընտրություններ չեն կեղծում, սեփական կուսակցությունում ընտրությունները կեղծած մարդիկ, ասում եմ, մենք ընտրություններ չենք կեղծում։ Արփի Դավոյան մի հատ ասեք, այսինքն հակահիգիենիկ քաղաքական երևույթներով, պատկերացեք ինչ կուսակցություն է, որտեղ կեղծումը Արփի Դավոյանի մասնակցությամբ է կատարվում, էլի։ Որ ասում է թիմ ընտրություններում տեսակ, մենք կրվեցինք ազատ արդար ընտրություններին, կրվեցիք, լիքը տեղեր կրվեցիք, ինչ եղավ դրան։ Վանաձորի ընտրված քաղաքապետը Մամիկոն Ասլանյանը ուր է, Շինցու քաղաքական գործով խի է նստած միջև հիմա, խի ինքը չի Վանաձորի քաղաքապետը, Մամիկոնը աչքիս լույսը չի, ես հետ մի խոսքով, իմ ընկերն է այնուհանդերձ, կուսակցական ընկեր է, ուր է Մամիկոն Ասլանյանը, որ հաղթել է Վանաձորի ընտրություններում, ուր է Բերդի ընտրություններում հաղթած Տեկնացում, խի բռնիկ տարակ 2 օր առաջ, Վարդենիսում ինչ երեք արե, Ալավերդիում ինչ երեք արե, դուք թիմ ընտրություն եք թողել մարդիկ ազատանեն,
Որտեք կրվել եք ամբողջ լծակներով, ձեր կեղտոտ ճանճերով, ձեր ստրուկը դարձած ցավով եմ ասում իրավապահ համակարգով բոլոր օղակներով, բոլոր. Փորձել եք ճնշել, որոշ տեղերում հաջողելա, որոշ տեղերում չէ. Ասում եք ՀՀ-ում Վահագն ես ինչ զիբիլ երենի, ասում եք դարձելա կա, որտեղ ինքը սաղ կյանք պայքարելա բանի համար, մաքուր ընտրությունների համար, դուք ջոգում եք, տգետ, տգետ մարդու, բերել են իրանց կուսակցունից, թափթփուկ, սարքել են ԿՀ նախագահ, հլը մի հատ էլ հիմնավորում են, որ լավ են կարել. Այն հրայրին Թովմասյան, կիրտ, ինտելիգենտ, հրայրին, միջազգային համբավ ունեցող, որպես մասնագետ, հրայրին հանում էին, որովհետև ինքը տիպը նախկին հանրապետական ա եղել, բերում են իրանց որդուկին, դնում են ԿՀ նախագահ Սարկովի պրիտոն, որ հետո էլ ասում է դավտ բանա, մենք ինչ ասում է, պատասխանատվություն ենք ստանձնում երկրում ընթացող պրոցեսների համար, լապ շատ չի սա, չի գիտեմ, ժամկետանց վերմիշել է ձեր ականջների վրա, ժողովուրդ ջան, դա պատասխանատվության ստանձնում չի, եթե որ Նիկոլը ամենտեղ խցկում է, կողխում է սեփական թափթփուկներին, երիզորդներին, պաշտոնների, ԲԴԽ լինի, ԿՀ լինի, ամենտեղ, դա ուզուրպացիա է իշխանության, երկրում ավտորիտար կարգերի հաստատման նշանա, բալանսների, հակակշիռների մեխանիզմի խախտումը, գիտեք խիասա անում, նույն իմ գործը մնացած գործերը ես մոտ ապագայում էլի բաներ են լինելու, որովհետև արևմուտքը, քանի որ հլը հույս ունի, որ Նիկոլը տենց Արցախից հրաժարվելու է ռուսներին քցի եւ այլն, արևմուտքը պատրաստ է իր վրա աչք փակել իր ցանկացած կերած բողքի վրա, ցանկացած. Նիկոլը հիմա կարբլանշ ունի, պուճուր պատուհան, արևմուտքը իրան սպասում է, որ Նիկոլը գնացե բաները խոստացե, որ անի, իսկ դեմոկրատիան որպես գործիք ազդեցություն պետք է արևմուտքին պարզել, չէ՞, որ ոչ Ռուսաստանը, ոչ Չինաստանը, ոչ Իրանը, եթե Նիկոլը ստեղակա ժողովրդավարական բաներ անում, իրանց արտաքին քաղաքական գործիքակազմի մեջ էլի չկա, կա արևմուտքում եւ ԵՄ-ն, ու հիմա ինքը այդ պատոհանն ունի Նիկոլը, որ ասում եք խիա հիմա իմ գործը, իմ գլխին նորից գործարքում, մնացած գործերը ակտիվանում, ես ամեն ինչը խիա անում նոր թափով, շատ պարզ, նա աշխարհը քաղաքական պատոհան ունի հնարավորության, ում ուզում է, ում վրա ատամը կարճը տասնամ, ում ուզում է բռնի, նստսնի, կզսնի եւ այլն, հիմա պատոհան ունի, Եվրոպան ձեն չի անելու, ես է իրականությունը, դրա համար է Նիկոլը ղզղնել, բայց սխալ տեղերից է բռնում, սխալ մարդկան, սխալ տեղերից. Հաջորդը, որ ասում Ալմաթայի հռչակագիրը մեր օրենսդրության մաս է, ես ոնց կարամ չճանաչեմ, այդ տխմար, իհարկե մեր օրենսդրության մասը, բայց ո՞վ է քեզ ասում մեր օրենսդրության մասը տանես կողես Պրագայի դեկլարացիայի մեջ, բա տենց մեր օրենսդրությունը հարգող տղա ես, 1992 թվականի Գերագույն խորհրդի, Հայաստանի Գերագույն խորհրդի, այն մյուս նույն Գերագույն խորհրդն է ճանաչել Ալմատան, ես ինչ որ ասում եմ, այդ Գերագույն խորհրդի մյուս որոշումը տանել կողքին Պրագայի դեկլարացիայի մեջ, որով ամրագրվում է, ու դա օրենսդրության մաս է մեր, որ Հայաստանը հապես չի ճանաչելու որևէ փաստաթուղթ, որտեղ Արցախի ինքնորոշման իրավունքը ժողովրդի ամրագրված չի։ Ուզում եք ավելի կոնկրետ ասեմ, ոնց է դա կոչվում այդ փաստաթուղթը, որպեսզի դուք ավելի ճիշտ իմանաք դրա մասին, ասեմ ձեզ, այդ փաստաթուղթը կոչվում է հետևյալ կերպ։ Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի որոշում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ստեղծված իրավիճակի մասին, 92 թվական հուլիսի 8, երկրորդ կետով, Հայաստանի Հանրապետության համար անընդունելի համարել միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում, գտեք, չգտնի կդնեմ, բա որ հարգում ես մեր օրենսդրությունը, ես էլ ա մեր օրենսդրության մաս, բա ես տանեի մցնել Պրագայի դեկլարացիայի մեջ, ինչ ես ջուրցանում համապատասխան տեղերին, ինչ ես ջուրցանում, ասում ա չընդունեմ մեր օրենսդրության մասը, մեր օրենսդրություն լիքը բաներից ա բաղկած, նորմալ բան տանեիր, ընդ հղում դնեիր, Ալմատայի հռչակագիրն էլ ա նորմալ, ժողովուրդ, բայց ընդ հղում անելու չի,
Իսկ եթե հեղումանելու է այդտեղ, Բալմատայի հրճակագրում գրված է ժողովրդների ինքնորոշման իրավունքը։ Գրած է տեքստում։ Գրած է։ ԱՊՀ ստեղծման համաձայնագիրը, որի վրա հղումը անում Բալմատայի հրճակագիրը, ստեղել է գրած։ Ստեղել է գրած ինքնորոշման իրավունք, ստեղել է գրած Ալմատիում։ Բքի է այդ քո փչացած քաղաքական երևակայության մեջ, մենակ այդ հոգտարածքային ամբողջականության հղումը գնաց է։ Եվ երրորդը, Ալմատայի հրճակագիրը վավերացված է վերապահումներով, վերապահումներով գրած է անդեղ, գերագույն խորհրդի որոշումը բացեք նայեք, Արցախի մասով վերապահումներով, սրիկա, հաջորդը, ասում է Սերժ Սարգսյանը 2007 թվականին ԱՄՆ-ում ասել է, հայտարարել է, որ մենք մեծ զիջում ենք արել, որ նոր հարաքվի ենք համաձայնել։ Այո, հայտարարել է, բայց ինչի համար է դա հայտարարել, ինչ հիմքով, թե Հայաստանը դա զիջել է, Ադրբեջանն էլ զիջել է, համաձայնվել է ինքնորոշման իրավունքի վրա, որ հետո Մայնդորֆյան դեկլարացիան դրա մասին է։ Այո, երկրորդ հանրաքվեի գնալը Հայաստանի կողմից զիջում էր, բայց դա փող զիջման մի մասն է, փող, ոչ թե «Ղ», ինչպես դու քո մակաբույսներն են սիրում, այլ «Խ», փող զիջման։ Հայաստանը համաձայնել է նոր հանրաքվեի, Ադրբեջանը համաձայնել է ժողովրդի ինքնորոշման իրավունքի սկզբունքի վրա, համաձայնել է 2008 թվականի Մայնդորֆը, և դրա ինձ հետո ամբողջ բանակցային պատետը դրա մասին է, ուրիշ բան, որ Ալիևը հետո փորձում էր թռնել հետևողականորեն դրանից։ Խենք համաձայնը, ժողովուրդ ջան, ձեզ պատմել եմ, Արցախի անկախության առաջին հանրաքվեն իր դերը կատարեց, Արցախը դարձրեց սուբյեկտ, միջազգային քաղաքականության սուբյեկտ, թույլ տվեց Արցախում ձևավորելու պետական իշխանություն, դատական իշխանություն եւ այլն։ Այդ իշխանությունները կունենային միջազգային ճանաչում երկու Սերժ Սարգսյանի թողած ժառանգության բանակցային, Կազանից սկսած եւ հետո, մինչեւ 18 թվական ներառյալ։ Բայց այդ հանրաքվեի ժամանակ միջազգային դիտորդներ չեն եղել, եթե հանրաքվեով պդի առաջին հանրաքվեն, եթե Ղարաբաղի հարցը լուծ է պրծել, բայց այդ բանակցությունները 30 տարի ինչի մասին էին, ինչի համար էին, պարզի որ փող զիջումներով պետք էր գնալ խնդրի կարգավորմանը։ Հաջորդը, այն որ հարց են տալիս իրան, երկու բար կներ եք ժղայնությունից, երկու բար ասեմ Եվրոպական Միության դիտորդական առաքելության համար, որի մասով Նիկոլա կրուտի տարեց, Ձիշովի, Էժան, Սուտ, հելը Եվրոմիության մոնիտորինգային միսիայի մասին Նիկոլը լսուտ չէր ասել, կուսաթաղանթը Եվրոմիության մոնիտորինգային միսիայի Նիկոլ Փաշինյան իր ստով առավ, ապացուցեմ, խնդրեմ, հելը սուտ չէր խոսել, երեք սուտ խոսած Եվրոմիության մոնիտորինգային միսիայի մասին իր առաջի սուտն է, իրան հարց են տվել, որ ես վերջի խախտումները զինադադարի ադրբեջանական կողմից խիչի արձանագրվել, այն ինչ ասում, այնի ասելը, որ նրանք ասելա Եվրոպական Միության դիտորդները, հրադադարի պահպանման մեխանիզմներ չեն իրականացնում, նրանց միսիայի էությունը ավելի խորն է, այս Նիկոլն ասում է, որ այդ Եվրոպական ձյաձաները, ծոցաները եկել են ոչ թե հրադադարի մեխանիզմների պահպանման համար, այլ ավելի խորը միսիայով, իբր տենց դելիմիտացիայի եւ այլն եւ այլն։ Հիմա ձեզ ապացուցում եմ, ժողովուրդ ջան, իրան թվում է այս երկրում ոչ մեկ չի կարդում, իրան թվում է ինքը տենց ինչ էշ ուզենա, էշ բանասի կարա բլթսնի, որ իրա ստերը չեն բռնցվել, ամեն անգամ մի բան դուրս է տալի հիմարի պես, ու ամեն անգամ բռնվում է ստի վրա, կայքը տեսեք, սա Եվրոպական Միության, սենց բռնեմ, Եվրոպական Միության արտաքին գործողությունների ծառայության պաշտոնական կայքն է, Եվրոպական Միության արտգործ նախարարությունն է, այս կայքում հոկտեմբերի 25-ով դրված է Եվրոպական Միության մոնիտորինգային միսիայի մասին հարցեր եւ պատասխաններ։ Հիմա հիշեք Նիկոլին ինչ էր ասել, ասել է, ծյոցաները եվրոպական
հրադադարի պահպանման համար չեն, նրանք ավելի լուրջ բաների համար են, դելիմիտացիայի, դեմարկացիայի եւ այլն։ Եվրոպական միության մոնիտորինգային միսիայի վերաբերյալ իրանց պաշտոնական արտաքին քաղաքական ծառայության պաշտոնական կայքեջում հետեւյալը։ Եվրոպական մոնիտորինգի միության եվրոպական մոնիտորինգային միսիան պետք է իրականացնի հետեւյալ երկու կարևորագույն խնդիրները։ Առաջինը, անգլերենից եմ թարգմանում, սատարի վստահության պահպանման կամ վստահության կառուցման պրոցեսին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, ուրեմն հրադադարի պահպանման մոնիտորինգի իրականացումը իրականացնելով support confidence building between Armenia and Azerbaijan by monitoring the adherence of both parties to the ceasefire. Բառացի է գրած հրադադար, այս առաջինի շատակում, այս միակը չի, դες եվրոպական միության միսիան նայ երկու միսիա ունի, հրադադարի պահպանման մոնիտորինգ եւ ռեպորտներ, որ սահմանագծումը հետո արվի։ Նիկոլասը չկա հրադադարի պահպանման, դրա համար եվրոպացիք չեն արձանագրել։ Եթե այս կրակոցները եվրոպացիք չեն արձանագրում, դա իրանց միսիան է, Նիկոլ։ Դելիմիտացիան ում համար է պետք։ Չէ՞ որ դուք մեզ դա համոզում եք իբր թե որ դա մեր անվտանգության կարևորագույն բաղադրիչն է։ Իրանց մանդատը, այո, հրադադարի պահպանման մանդատը, ուր է արձանագրված այդ խախտումները վերջին, ինչու Հայաստանի Հանրապետության վարչապետ ներկայացվող դավաճանը փորձում է մաքրել այս խնդիրը Եվրոպական միության միսիայի վրայից։ Այս առաջին անգամ է ceasefire գրած, տեսեք, օրանժով եմ դրել։ Ահա, հաջորդը։ Երկրորդ անգամ գրած է, որ ceasefire, անգլերեն հրադադար, հրադադարին, հրադադարի նվիրվածությունը կամ պահպանման մոնիտորինգը պետք է անի Եվրոպական միության այս միսիան։ Երրորդ անգամ, տեսեք ինչ է գրած, European Union Monitoring Capacity in Armenia will report on ceasefire related developments on the Armenian side of the internationally recognized border between Armenia and Azerbaijan. Ասում է, Եվրոպական միության մոնիտորինգային կարողությունը Հայաստանում պետք է զեկուցի միջազգայինորեն ճանաչված հայ-ադրբեջանական սահմանի հայկական կողմում հրադադարի պահպանմանը վերաբերող զարգացումների մասին, ուր այն զեկույցները, այ տղա, քեզ դու խափում, կարող է եվրոպացիք դա զեկույցները գրել են, մենք հələ չգիտենք, դու քի ես խափում, դու քի ես վարկաբեկում ես գործիկը, որով իբր թե դու ես բերի հպարտանում ես, մեր վրա էլ թանկով փորձում եք ծախել, հիմա դու հելնում ես, լվում ես ես մարդկանց երեսները, խի, այդ իրանց մանդատի մեջ է, կարող է իրանք գրել են, դու հələ չգիտես, խի ես սուտ խոսում, խի ես միանգամից հակում գործի մեջ, խի։ Անորից կրկնեմ, Եվրոպական միության մոնիտորինգային միսիայի պարտավորություններից մեկն է հրադադարի պահպանման մեխանիզմների մշտադիտարկումը եւ զեկուցումը։ Ինչի կապակցությամբ Նիկոլը երեք ձեզ խափեց։ Կարող եմ էլի երկար խոսել, բայց ոնց որ թե իմ նախապեսված ժամանակից անցնում ենք, Ժորժան։ Իմի փորձ ենք բերել, ակնհայտ է նորից, որ Նիկոլ Փաշինյանի համար ավելի կարևոր է իր աթոռի պահպանումը, քան Արցախի պահպանումը։ Մեկ։ Երկրորդը, իմ բոլոր միջազգային աղբյուրները, որոնք պակաս չեն հասարած պետականները, հետևալ վերաբերմունք ունեն մեր նկատմամբ, ասեմ ինչքանը ցավոտ է։ Մեն հայեր, ասեկովա ձեր վարչապետը, ասենք ով եք դուք։ Ցավոտ է, բայց փաստ է, քանի մեր վարչապետը Նիկոլ Փաշինյանն է, մենք Նիկոլ ենք, մենք հայերս Նիկոլ ենք, փնթի, տգեց, սուտասան, անլվա, կեղտոտ, անբարոյական, այն հայրենիք սրիկաներ ենք։ Ցավոտ է, ընդունենք, դեզանից մեկն էլ ես եմ, քանի Նիկոլը վարչապետ է։ Եվ վերջում մի դրվակ պատմեմ, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հարց էին տալիս, Նիկարագուա երկրում կար մի հատ ավտորիտար կառավարիչ, դիկտատոր կոչվում էր Սամոսա։ Իրանը ինչ ոսես անում էր, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից, թե ՑՌՈ-ից,
ասացին դա Սամոսա սուկին սին, նո on նաշ սուկին սին, տիպա ամերիկացիներին։ Հիմա ուզում եմ ի լուր բոլորիդ եւ աշխարհին ասել. Նիկոլ Փաշինյան նե նաշ սուկին սին։ Հետեւաբար նա պաշտոնավորելու, բանակցելու իրավունք չունի։ Երեկվա արձազրույցը դրա ամենավառ, ամենացավոտ ու ամենաթարմ ապացույցներից մեկն էր։ Շատ բան ձեզ պատմեցի, փորձեք մարսել, հասկանալ, եթե կլինեն հարցեր, սիրով կպատասխանեմ։ Հնարավորինս լավ շաբաթ կիրակի մեզ բոլորիս, շնորհակալ եմ։